Իմ անունը Ատոմ Մխիթարյան է, ես Մամիկոնյանների շառավիղն եմ։ Իսկ դուք գիտեք, որ Մամիկոնյանները հանուն հայ հավատի դեռևս սրանից 1500 տարի առաջ պայքարել են, եւ այդ պայքարի մի մասնիկը ես եմ դարձել։ Ես նաեւ Ատոմ Մխիթարյանն եմ, որը Գիտությունների ազգային ակադեմիայի գիտակրթական միջազգային կենտրոնի դեկանն է եւ իր գործունեությամբ, հատկապես կրթության ոլորտում, նոր սերնդին դաստիարակում է այն ազգային արժեքներով, որոնք ես ստացել եմ իմ պապերից որպես ժառանգություն։ Ես նաև Ատոմ Մխիթարյանն եմ, որը բազմաթիվ տասնյակ երեխաների կնքահայր է, եւ այդ կնքահայր ես եղել եմ հենց մեր եկեղեցում։ Այս ամբողջը ամփոփելով ես ուզում եմ ասել, որ որպես հայ ժողովրդի մի փոքրիկ մասնիկ, որպես ժառանգորդը այն արժեքների, որ հային հայ է դարձնում, այդ արժեքների մեջ գնահատում եմ հայ առաքելական եկեղեցին, սատարում եմ առաքելական եկեղեցուն իր հայրապետի ամենայն հայոց կաթողիկոսի գլխավորությամբ։ Սատարում եմ նաև այն եպիսկոպոսներին, որոնք հիմա բանտերում են։ Իմ աջակցությունն եմ հայտնում նրանց որպես առաքելական եկեղեցու հետևորդ։